Բարձր հարգելի գործընկերներ, սկսում ենք Սյունիքի մարզպետի աշխատակազմի 2022 թվականի գործունեության հաշվետվությունը, բայց մինչ հաշվետվությանը անցնելը ես ուզում եմ հետևյալ արձանագրում անել. Այսօր մենք փորձարկեցինք Երևան-Կապան օթային չվերթը, օթանավով ժամանեցինք Կապան, և մենք կարծում ենք, որ պատրաստ ենք արդեն Երևան-Կապան կանոնավոր չվերթներ իրականացնել, և մեր ծրագիրը հետևյալն է, որ Օգոստոսի 19-ին Կապանի Օրվա առիթով ներկայացուցչական չվերթ կլինի, որից հետո արդեն կանոնավոր չվերթներ կլինեն, այսինքն քաղաքացիները հնարավորություն կունենան տոմս գնել ինքնաթիռի և օգտվել այդ տրանսպորտից։ Իհարկե, որ դիտարկումներ ունեմ կապված չվերթի օթանավի հետ, բայց կարծում եմ, որ սկզբնական շրջանում նաև քաղաքացիները կօգտվեն, արձագանքները կլսենք, հետո ստայական բնականաբար ավելի կլավարկենք։ Այսինքն մենք պատրաստ ենք, չէ՞, հիմա կարող ենք վստահ ասել, որ մյուս շաբաթվանից արդեն չվերթ կլինի, ամսաթիվ ունենք։ Երկու օրից կլինի։ Ներկայացուցչականը այդ պարզապես շաբաթը սկսենք արդեն կանոնավոր չվերթ։ Շատ լավ, իսկ տոմսերի վաճառքը արդեն սկսվում է, բայց հիմնական սխեմաները մշակված են։ Այսինքն տեխնիկական որևէ խնդիր չունենք, դե կարծում եմ Կապանի օրվա առիթով կարելի արդեն տոմսերի վաճառքը սկսել, որ մյուս շաբաթ կարող մարդիկ արդեն աշխատեն։